Բարի օր, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղի եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետևորդների բանակին առաջինի YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Ձեր բաժանորդագրությամբ դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը հունվարի 23-ին Բրյուսելում Դաշինքի կենտրոնակայանում կընդունի Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանին։ Հանդիպման օրակարգի մասին հայտարարության մեջ չի նշվում։ Ստոլտենբերգը եւ Միրզոյանը հանդիպումից հետո ասուլիսով հանդես չեն գա։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը վստահեցնում է, որ Հայաստանն Ադրբեջանի այդ խաղաղ բանակցությունների հաստատման բանակցությունները երբեք էլ չի դադարեցրել։ Armen Press-ին տված հարցազրույցում նախարարը ընդգծել է, թե Հայաստանը կառուցողական եւ բարեխիղճ մոտեցում է ցուցաբերում բանակցային գործընթացին, քանի որ մեր վերջնանպատակը տարածաշրջանում անվտանգության եւ խաղաղության հաստատումն է։ Անկախ Լաչինի միջանցքում ադրբեջանական ապօրինի գործողություններից եւ մոսկովյան հանդիպման հետաձգումից մենք ավելի քան 1 ամիս առաջ ադրբեջանական կողմին ենք փոխանցել պայմանագրերը գրի նախագծի վերաբերյալ մեր նոր առաջարկները եւ դրանց հիմնավորումները, բայց դեռևս արձագանք չեն ստացել, ասել է Միրզոյանը։ Դիտարկմանը, թե վերջին շրջանում Ադրբեջանը Լաչինի միջանցքի փակումը սկսել է հիմնավորել Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղի իբր զինամթերքի մասնավորապես ականների տեղափոխմամբ, Արարատ Միրզոյանը պատասխանել է, թե ադրբեջանական կողմը կարծես թե խճճվել է Լաչինի միջանցքի արգելափակման շուրջ իր խոսույթում։ Քնչական կոմիտեն է նոր մանրամասներ հայտնել Գեղարքունիքի մարզի ազատ գյուղում տեղի ունեցած ողբերգությունից։ Անձնակազմի հիմնական մասը քնած է եղել, իսկ երկու զինծառայողները գնացել են ջուր բերելու։ Պատասխանատու կապիտանը 5 լիտր տարողության պլաստմասե տարայում գտնվող ավտոբենզինով է փորձել վառել վառարանը։ Քնչական կոմիտեից նշում են, թե այս հանգամանքը փաստվում է նաև վկաների ցուցմունքով, մինչդեռ դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է 9 տարա։ Վառարանն ավտոբենզին լցնելուց հետո բոց է բռնկվել, ինչի հետևանքով պատասխանատու կապիտանը այրվածքներ ստանալով տարան նետել է կացարանի ուղությամբ, ապա վերակարգում գտնվող մեկ այլ ժամկետային զինծառայողի հետ, որը նույնպես ստացել է այրվածքներ, դժվարությամբ կարողացել են դուրս գալ կացարանից։ Կրակի արագ տարածման հետևանքով զինծառայողները չեն կարողացել դուրս գալ, սակայն դրսում գտնվող պարտադիր ժամկետային զինծառայողները կարողացել են երկու ժամկետային զինծառայողի օգնել դուրս գալ զորանոցից։ Զինծառայողներից մեկը ուրալով երկու անգամ հարվածել է կացարանի պատին, արդյունքում պատի որոշակի հատված քանդվել է, սակայն կրակի արագ տարածման հետևանքով զինծառայողներին չեն կարողացել դուրս բերել, նրանց մարմինները դուրս են բերվել հրդեհը մարելուց հետո, նշվում է հաղորդագրությունում։ Ազատ գյուղի տարածքում տեղակայված զորամասի ինժեներ-ասակրավորային Վաշտի կացարանում բռնկված հրդեհի հետևանքով այրվածքաբանության կենտրոն տեղափոխված 3 զինծառայողների առողջական վիճակի մեջ փոփոխության մասին խոսել է դեռ վաղ է, թե դրական թե բացասական տեղաշարժի առումով։ Կենտրոնի փոխտնօրեն Կարինե Բաբայանը հայտնել է, որ նրանք դեռևս գտնվում են կայուն ծանր վիճակում, իսկ մեկը միացվել է արհեստական շնչառության ապարատին։ Ադրբեջանական կողմը մասամբ է բացել Հայաստանից Արցախ մտնող միակ գազատար խողովակը Արցախի օպերատիվ շտաբի փոխանցմամբ թույլ ճնշման պատճառով գազամատակարարումն Արցախում կվերականգնվի որոշակի սահմանափակումներով։ Կենսական նշանակության ենթակառուցվածքների անխափան գործունեությունը եւ բնակչության նվազագույն կարիքները ապահովելու նպատակով սահմանափակ ծավալով մատակարարվող գազը հասանելի կլինի Ստեփանակերտ քաղաքի բնակելիտների, շրջանային գազալցակայանների, ինչպես նաեւ ռազմավարական նշանակության որոշակի օբյեկտների համար։ Արցախի պետնախարար օպերատիվ շտաբի պետ Ռուբեն Վարդանյանի ղեկավարությամբ այսօր տեղի է ունեցել շտաբի նիստ, որտեղ ներկայացվել է կտրոնային համակարգի ներդրման գործընթացը։ Առաջին անհրաժեշտության մի խումբ պարենային ապրանքների վաճառքի կտրոնների տրամադրման տեխնիկական ու կազմակերպչական աշխատանքներն իրականացվել են ըստ սահմանված ժամանակացույցի։ Այսօրվանից Ստեփանակերտի 200 և շրջանների 400 խանութներում սկսվել է 5 ապրանքատեսակների կտրոններով վաճառքը։ Անհրաժեշտ պարենային ապրանքները պետական պահուստից մատակարարվել են խանութներին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի փակ լինելու հետևանքով Լեռնային Ղարաբաղում կամ Հայաստանում մնացած 5 քաղաքացի վերամիավորվել է իր ընտանիքի հետ, այս մասին Սպուտնիկին ասել է Կարմիր խաչի հայաստանյան գրասենյակի հաղորդակցման և կանխարգելման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Նա նշել է, թե անձնական տվյալների պաշտպանության տեսանկյունից իրենք չեն կարող տեղեկություն տալ այդ անձանց մասին։ Նիդերլանդների արտգործնախարար Վոպկե Հուկստրան կոչ է արել Ադրբեջանին թույլ չտալ Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի շարունակությունը։ Հուկստրան իր Թվիտերյան էջում պատմել է Արարատ Միրզոյանի եւ Ջեյհուն Բայրամովի հետ տեղի ունեցած հեռախոսազրույցների մասին, մտահոգություն հայտնել Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված հումանիտար իրավիճակի վերաբերյալ։ Երկու զրույցներում էլ նաեւ ընդգծեցի բանակցային սեղան վերադառնալու կարևորությունը։ Նիդերլանդներն աջակցում է Շարլ Միշելի գլխավորած Եվրամիության միջնորդական գործընթացին, հուսով եմ, որ այդ
բան ակցությունները շուտով կվերսկսվեն, նշել է Նիդերլանդների արտգործնախարարը։ Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանը նամակ է ուղարկել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պենչինովիչ Բուրիչին, ներկայացրել շրջափակման հետևանքով Արցախում ստեղծված հումանիտար իրավիճակը, ինչպես նաև մարդկանց տառապանքները սաստկացնելու նպատակով Ադրբեջանի կողմից Արցախի էներգետիկ ենթակառուցվածքների աշխատանքի դիտավորյալ խափանումները։ Նամակում նշվում է, որ Ադրբեջանը իր կանխամտածված գործողություններով Արցախի ժողովրդին զրկում է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով երաշխավորվող մարդու հիմնական իրավունքներն իրացնելու հնարավորությունը, ինչը պետական ահաբեկչություն է։ Ղազարյանը կոչ է արել Եվրոպայի խորհրդի անդամ պետություններին կանխել Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը, արագ եւ վճռականորեն օգտագործել Եվրոպայի խորհրդի ողջ գործիքակազմը։ Արցախի 4 տասնյակից ավելի կազմակերպություններ դիմել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներին, փաստել, որ Ադրբեջանի իշխանություններն իրենց հանցավոր գործողություններով անտանելի պայմաններ են ստեղծում Արցախահայության համար հիմնարար իրավունքներից, այդ թվում ինքնորոշման իրավունքից հրաժարվելու հարկադրանքով, որպես այլընտրանք առաջարկվում է կամ լիակատար ոչնչացումը, կամ հեռացումը հայրենիքից, ասվում է հայտարարությունում։ Նկատելով, որ համանախագահ երկրները միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի մշտական անդամներ են, հայտարարության հեղինակները հորդորել են բոլոր անհրաժեշտ ջանքերը գործադրել Ադրբեջանին զսպելու նպատակով։ Ցեղասպանության կանխարգելման Լեմկինի ինստիտուտը կոչ է արել միջազգային հանրությանը հարգել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Լեմկինի ինստիտուտը վերահաստատում է, որ Արցախում մարդասիրական ճգնաժամը բորբոքում է տարածաշրջանի անկայունությունը եւ նաեւ խախտում է միջազգային քրեական օրենքը, մարդու իրավունքների օրենքը եւ 2020 թվականի նոեմբերի հրադադարի համաձայնագիրը։ Միջազգային հանրությունը պետք է հարգի Արցախի ինքնորոշման իրավունքը, ասվում է ինստիտուտի Twitter-յան էջի գրառման մեջ։ Միացյալ Նահանգները սատարում է Հայաստանի կառավարության իրականացրած ժողովրդավարական ու տնտեսական բարեփոխումների, ինչպես նաև հակակոռուպցիոն օրակարգի վարման հարցերում։ Հայաստանում Միացյալ Նահանգների ժամանակավոր հավատարմատար Չիփ Լեյթինեն այդ մասին ասել է փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի հետ հանդիպմանը։ Լեյթինենը վերահաստատել է ամերիկյան կողմի պատրաստակամությունը շարունակելու ցուցաբերել աջակցություն, ինչպես կարճաժամկետ ծրագրերի, այնպես էլ երկարաժամկետ ռազմավարական բարեփոխումների իրականացման ուղղությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են վարժական հավանքներին ընդգրկված պահեստազորայինների շրջանում անցկացված սոցիոլոգիական հարցումների արդյունքները։ Փաշինյանը հանձնարարել է հարցման արդյունքների վերաբերյալ ողջ տեղեկությունը փոխանցել պաշտպանության նախարարությանը վարժանքների հետագա կազմակերպման գործընթացում այն հաշվի առնելու և ներկայացված խնդիրները լուծելու նպատակով։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին է ներկայացրել Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին 3 միջնորդագիր, իսկ միջթոգրերի պաշտպանության նախկին նախարարը կատարել է առանձնապես խոշոր չափերով պատնումներ, պաշտոնեական դիրքն օգտագործել ծառայության շահերին հակառակ, հափշտակել է առանձնապես խոշոր չափերի գույք առաջիկա Քարորյան, իսկ ընթացքում միջնորդությունը կմտնի օրակարգ։ Եվ այսպես Գերմանիայի խորհրդանի ստորին պալատը Բունդեսթագը եզդիների 2014 թվականի կոտորած Նիրաքում իսլամական պետություն խմբավորման գրոհայինների կողմից ճանաչել է ցեղասպանություն եւ կոչ է արել միջոցներ ձեռնարկել եզդիական փոքրամասնության օգնություն ցուցաբերելու համար։ Բունդեսթագի պատգամավորներն աջակցել են Գերմանիայի կառավարող Ձախ կենտրոնամետ կոալիցիայի 3 խորհրդանական խմբերի եւ խորհրդանի պահպանողական անդամների առաջարկին, որն արժանացել է եզդիների համայնքի ներկայացուցիչների հավանությանը։ Բունդեսթագը եզդիների համայնքի դեմ կատարված հանցագործությունները ճանաչում է որպես ցեղասպանություն, և այժմ թեմայի շուրջ զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուսլան Բաքոյանի հետ, ով մեզ միացել է Գերմանիայից։ Ողջույն, պարոն Բաքոյան, շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել մեզ հետ զրուցելու համար։ Իհարկե չենք կարող, հա, թերագնահատել Գերմանիայի կողմից եզդիների ցեղասպանության ճանաչումը, բնականաբար սա շատ կարևոր նաև պատմական նշանակություն ունեցող իրադարձություն է։ Այնուամենայնիվ, առ այսօր ծավալվող գործընթացներում դատապարտման ճանաչման ինչ կարևորություն ունի Բունդեսթագի նման որոշումը, համեցեք։ Ավես երկների ցեղասպանության միջազգային ճանաչման ու դատապարտման գործընթացում շատ կարևոր են բանաձևերը, օրենքները, օրենքների նախագծերը, որոնք իրավական ձևակերպում են տալիս տեղի ունեցած պատմական իրադարձությանը, բայց
իրենց ծանրակշիռ նաև ազդեց, եւ իրենց ծանրակշիռ ազդեցությունն են ունենում հետագայում նման հանցագործությունների կանխարգելման համար, իսկ Բունդեսթագի իեզների ցեղասպանության օրենքի նախագծին ընդունումը շատ կարևոր է նաև նրանով, որ այստեղ է գտնվում ամբողջ աշխարհում թվով երկրորդ ամենամեծ եզդիական համայնքը, շուրջ 6 միլիոն եզդիներ են ապրում Գերմանիայում, եւ Գերմանիայի նման զարգացած եւ առաջատար երկրի Բունդեսթագը եթե ընդունում է եզդիների ցեղասպանությունը, սրանով մի շարք քայլեր է նախաձեռնելու այդ եզդիների ցեղասպանության մինչ այսօր շարունակվող ցեղասպանության կանխարգելման, ինչպես նաեւ հետևանքների վերացման համար Իրաքի կենտրոնական կառավարության, ինչպես նաև Իրաքյան Քուրդիստանի տարածաշրջանային կառավարության վրա, որով ըստ էության պարտադրելու է, որպեսզի եզդիների նկատմամբ իրենց պարտավորությունները կատարեն, այդ թվում նաև 2021 թվականի Իրաքի Մեջլիսի կողմից փրկվածների մասին օրենքի կիրարկումը, որը շատ կարևոր է այս մասով, եւ մի շարք այսպիսի հարցեր կան, այդ թվում նաեւ Իրաքի քրեական օրենսգրքում փոփոխություն կատարելու, որտեղ միայն ահաբեկչական հիմունքներով կարող են մարդկանց դատապարտել եւ ոչ թե ցեղասպանության համար, այս պարագայում այն նաեւ եզդիների համար կարևոր նշանակություն կունենա, ինչպես նաև ուշադրություն թե Իրաքի կենտրոնական կառավարությունը, թե քրդական ինքնավարության կառավարությունները պետք է ուշադրություն դարձնեն Սինջարի շրջանին եւ ցեղասպանությունից փրկված եզդիներին, ովքեր պետք է վերադառնան իրենց բնակավայրեր, գյուղեր, քաղաքներ ապրելու, եւ սա համար պետք է երկու կառավարություններն էլ եւ ֆինանսական միջոցներ հատկացնեն և նախապայմաններ ստեղծեն և ուշադրություն հրավիրեն հենց Սինջարի շրջանի վրա, և ուզում եմ նաև մի շատ կարևոր փաստի անդրադառնալ, Գերմանիայի Բունդեսթագում առանձնապես նաև խոսեցին եզդիական ինքնավարության մասին, որի գոյությունը պետք է իրավունք ունենա, և Գերմանիայի Դաշնային Հանրապետության Արտաքին գործերի նախարարի մակարդակով կարևոր հայտարարություններ հնչեցին, եւ եզդների ցեղասպանության միջազգային ճանաչման շարունակական այս պրոցեսի վրա կարևոր ազդեցություն կարող է ունենալ Բունդեսթագի այս որոշումը, եւ որը շատ կարևոր օրենքի նախագիծ է եւ շատ հիմնավորված, եւ հիմքում եթե մենք ուշադրություն դարձնենք բազմաթիվ կարևոր եւ հիմնավորված սկզբունքներ են դրված, եւ հենց սրա վրա, այս հիմունքների վրա կարող են մյուս առաջատար եւ առհասարակ աշխարհի մնացած երկրների պարլամենտները ընդունեն եզդիների ցեղասպանությունը, եւ եզդիների ցեղասպանության միջազգային ճանաչումը եւ տարբեր երկրների խորհրդարանների ճանաչումը կարող է ազդեցություն ունենալ Իրաքում, եզդիական շրջանում, Սինջարում եզդների ինքնավարության ձևավորման վրա, եւ որն է թույլ կտա, եւ որի ստատուսը կամ նման որևէ ստատուսը թույլ կտա եզդիները իրենց հայրենիքում անվտանգ ապրելու իրավունքով։ Սա ապագայում եւ ցեղասպանություններից եւ մարդկային նման ոչռագործություններից ձեռք կպահի տեղի ազգային փոքրամասնությունների, մասնավորապես եզդիների։ Հայաստանը, որը պայքարում է ցեղասպանության ճանաչման, պատմական արդարության վերականգնման, ցեղասպանությունների կանխարգելման դեմ, Հայաստանը որպես, այսպես ասենք, դրոշակակիր այս գործում ինչ կարող է անել։ Ես կարծում եմ, եւ Գերմանիան, եւ Հայաստանը մեծ անելիքներ ունեն եզդների ցեղասպանության մինչ այս պահը շարունակվող ցեղասպանության կանխարգելման ուղղությամբ եւ հետևանքների վերացման ուղղությամբ, որովհետեւ ինչի ոչ միայն այն փաստը, որ դուք նշեցիք, այլ նաեւ նրա համար, որ Հայաստանն էլ համարվում է աշխարհում, եթե
հայրենիք, եզդիական հայրենիքը չհաշվենք, ապա սկյուրքը հաշվենք, Գերմանիան առաջինն է, իսկ Հայաստանը երկրորդն է, թվով իր ամենամեծ եզդիական համայնքով, եւ այստեղ այո, եւ Հայաստանը, եւ Գերմանիան, ես կարծում եմ, կարևոր անելիքներ ունեն այդ կողմ նաեւ միջազգային հարթակներում այս հարցը բարձրաձայնելու եւ այս ուղղությամբ աշխատանքներ տանելու, ինչպես նաեւ Իրաքում, Սինջարի եզդիական շրջանում ենթակառուցվածքների վերականգնման ուղղությամբ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով Գերմանիայից մեզ միացել էր Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանը։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանի անվտանգությունը Իրանի անվտանգությունն է։ Հայաստանում Իրանի դեսպան Աբբաս Բադախշան Զուհուրին Սյունիքում նշել են, թե Հայաստանն Իրանի հարևան բարեկամ երկիրն է, եւ Իրանի դիրքորոշումը միշտ այնպես է եղել, որ պետք է հարգվի երկրների անկախությունը, տարածքային ամբողջականությունը, այդ թվում Հայաստանին ու բոլորին միջազգային օրենքներին համապատասխան, նշել է դեսպանը։ Հայաստանի կառավարությունը իրատեսական է համարում, մինչև տարեվերջ Հայաստան-Իրան 3-րդ էլեկտրահաղորդման գծի կառուցումն ավարտել է։ Սյունիքի մարզում լրագրողների հետ ճեպազրույցում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանն ասել է, որ թեև Իրան-Հայաստան բարձրավոլտ էլեկտրահաղորդման 3-րդ գծի շինարարությունը սկսվել է դեռ 17 տարի առաջ, 2006 թվականին, սակայն իրական աշխատանքները դեֆակտո սկսվել են 2015-16 թվականներին, մինչև 2018 թվականն ընդհանուր ծավալի 1-2% աշխատանքներ կատարվել։ 2022 թվականի դեկտեմբերի վերջի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմել է 10 միլիարդ 638 միլիոն դրամ դոլար, մեկ տարում այն աճել է 15.3%-ով կամ 1 միլիարդ 412 միլիոն դոլարով։ Ֆինանսների նախարարության տվյալներով տարեվերջին ներքին պետական պարտքը կազմել է մոտ 4 միլիարդ 189 միլիոն դոլար, արտաքին պարտքը կազմել է 6 միլիարդ 451 միլիոն դոլար։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետևորդների բանակին առաջինի YouTube-յան եւ Facebook-յան էջերում։ Ձեր բաժանորդագրությամբ դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Դավոսի համաժողովում հայտարարել է, թե Հայաստանը հրաժարվում է խաղաղ համաձայնագիր կնքել, որ հիմնված կլինի միջազգային իրավունքի նորմերի վրա, արձագանքելով Եվրամիության վարչական ու բյուջետային հարցերով հանձնակատար Յոհանես Հանի ակնարկին Հայաստանի ներկայացուցչի բացակայության մասին, Ալիևն ասել է, թե Երևանը մերժել է Ադրբեջանի եւ Վրաստանի համագործակցության երկկողմ ֆորմատ ձևավորելու առաջարկը։ Մեր եւ Վրաստանի առաջարկություններ Վրաստանում նաեւ երեք երկրների առաջնորդների հանդիպում կազմակերպել, ի վերջո Վրաստանն այնտեղն է, որտեղ հարևաններն ավանդաբար հանդիպում էին, Հայաստանը սակայն դրական չի պատասխանել, հայտարարել է Ալիևը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին էլ հայտարարել է, թե Վրաստանը չեզոք եւ անաչառ միջնորդ է Հայաստանի եւ Վրաստանի միջև։ Ըստ Ղարիբաշվիլիի, երկկողմ հանդիպումների կազմակերպումը բխում է Թբիլիսիի շահերից։ Այս տարածաշրջանը պատկանում է մեզ, Ադրբեջանին, Հայաստանին ու Վրաստանին։ Մենք իսկապես ցանկանում ենք այն վերածել հնարավորությունների, խաղաղության, կայունության ու բարգավաճման տարածաշրջանի, գծել է նա։ Վրաստանում գործող արդարընտրությունների եւ ժողովրդավարության միջազգային հանրություն հասարակական կազմակերպության տվյալներով Հարավային Կովկասի բոլոր 3 երկրներում՝ Վրաստանում, Հայաստանում եւ Ադրբեջանում սոցցանցերում վեբ հարթակներում գործող ռուսամետ ցանց է հայտնաբերվել, էջերը եւ հաշիվները գործում են լրատվական գործակալությունների անվան տակ, իսկ ցանցի նպատակն է ներկայացնել Ռուսաստանի դրական դերը նշված երկրների նկատմամբ եւ հրահրել հակաարևմտյան տրամադրություններ։ Ադրբեջանը պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի դեմ արբիտրաժային գործընթաց է նախաձեռնել համաձայն Բեռնի կոնվենցիայի։ Մենք Հայաստանին դատի ենք տվել Ադրբեջանին հասցրած հսկայական բնապահպանական վնասի համար, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը։ Նրա պնդմամբ Ղարաբաղում օգտակար հանածոների հանքավայրերի թալանին մասնակցել է ոչ միայն Հայաստանը։ Կովկասի մահմեդականների եւ Ադրբեջանի հոգեվոր առաջնորդ Ալաշուքյուր Փաշազադեն մեկնաբանել է Թեհրանի եւ Երևանի միջև քույր քաղաքներ հայի հարաբերության հաստատմանը, նշել թե իր վերաբերմունքը բացասական է։ Իրանը մեծ սխալ է թույլ տալիս իսլամի պատմության մեջ եւ դա աններելի է, մենք նրանց եղբայրներ էինք անվանում, սակայն մենք համոզվեցինք, որ նրանք ունեն այլ եղբայրներ եւ մենք օտար ենք։ Իրանը չպետք է քայլեր ձեռնարկի Ադրբեջանի դեմ, նշել է Փաշազադեն։
Թուրքիայում ընդդիմադիր Քրդամետ ժողովուրդների դեմոկրատական կուսակցության նախկին համանախագահ այժմ բանտարկված Սելահեդդին Դեմիրթաշը հարցազրույց է տվել հայ լրագրող Արիս Նալճրին, նշել, որ հայ ժողովրդի եւ Հայաստան պետության հետ հավասարության եղբայրության հիմքով որևէ հարաբերություն Էրդողանի կառավարության ժամանակաշրջանում անհնար է։ Դեմիրթաշի կարծիքով այս պահին Թուրքիայի եւ Հայաստանի միջև առկա հարաբերություններում երկու կողմի տեսանկյունից էլ չեն երևում հստակ իսկական անկեղծ խաղաղության համար անհրաժեշտ պայմաններ։ Ղազախստանի առաջին նախագահ Նուրսուլթան Նազարբայևը սրտի վիրահատության է ենթարկվել, որը հաջող է անցել, այս մասին տեղեկացրել է Նազարբայևի մամուլի քարտուղարը։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակիսը ելույթ ունենալով Դավոսում համաշխարհային տնտեսական ֆորումի նիստում հայտարարել է, թե Հունաստանը չի պատերազմի Թուրքիայի դեմ։ Միցոտակիսը նաև հնարավոր է համարում Հունաստանի եւ Թուրքիայի միջև տարաձայնությունների լուծումը Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ երկխոսության միջոցով։ Եվրամիությունը կշարունակի դիտարկել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների նոր փուլերը, չնայած վեճերը միությունում ամեն անգամ ավելի լարված են դառնում, հասել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը Վլադիմիր Զելենսկոյի հետ հանդիպումից հետո։ Վստահ եմ, որ մենք կկարողանանք ուժեղացնել ճնշումը Կրեմլի վրա, ասել է Միշելը։ Ուկրաինային քաղաքական, ռազմական ու տնտեսական աջակցություն ցուցաբերող պետությունները խոստանում են աննախադեպ ծավալի օգնություն ռուսների ագրեսիան դիմագրավելու համար։ Այդ հարցն այսօր քննարկվում է Գերմանիայում Ռամշտայնի ամերիկյան ռազմականի համալիրում գումարված միջազգային համաժողովում, որին մասնակցում են ՆԱՏՕ-ի եւ Կիևին օգնություն տրամադրող այլ երկրների պաշտպանության նախարարները։ Համաժողովի օրակարգում Ուկրաինային ռազմական օգնություն փոխանցելու կարգավորումն է, դա Ռամշտայնի ձևաչափով թվով արդեն 8-րդ համաժողովն է։ Միացյալ Նահանգների սենատոր Լինդսի Գրեմը քննադատել է Գերմանիայի ցանկությունը Կիևին չտրամադրել Լեոպարդ տանկեր։ Նա հորդորել է Սպիտակնան վարչակազմին անհապաղ ամերիկյան Աբրամս տանկեր ուղարկել Ուկրաինա, քանի որ դա կստիպի Գերմանիային կանաչ լույս վառել գերմանական տանկերի տեղափոխման համար։ Ավելի վաղ CNN-ը հայտնել էր, որ Պենտագոնի ղեկավար Լյոթ Օստինը չի կարողացել Գերմանիայի պաշտպանության նոր նախարար Բորիս Պիստուրիուսին համոզել գերմանական տանկերն ուղարկել Ուկրաինա։ Վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյան ասել է, որ Գերմանիան պատրաստ այդ քայլին այն դեպքում, եթե Վաշինգտոնն իր Աբրամս տանկերն ուղարկի Ուկրաինա եւ չի ցանկանում դիտարկել այլ տարբերակներ։ Հավանեք եւ միացեք մեր 100 հազարավոր հետեւորդների բանակին առաջինի Facebook-յան եւ YouTube-յան էջերում, ձեր բաժանորդագրությամբ դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։